Նայիրի Հունանյանի քաղաքական Հայրիկ Վազգեն Մանուկյանը պետք է մեկուսացվի, տերրորի կոչեր անելու հնարավորությունից պետք է զրկվի Ռուբեն Մեհրաբյան։ Factor TV-ի հարցազրույցը հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար մարմնի անդամ քաղաքական մեկնաբան Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ԶՈՒ գլխավոր շտաբը այցելել հանդիպելով իր հրաժարականը պահանջող գեներալներին։ Արդյոք այսպիսով լուծում է ստանում գեներալի տետ քաղաքական իշխանություն լարվածությունը։ Ինչպես ես տեսնում եմ, մենք այդ ճգնաժամի հանգուցալուծման վերջին փուլում ենք գտնվում։ Այո, հանգուցալուծվելու է, չի կարող չհանգուցալուծվել, որովհետև դրա չհանգուցալուծման հետևանքները բոլորին պարզ են եւ հասկանալի, ինչպես նաեւ պարզ է ու հասկանալի է, որ դա որևէ մեկին բացի մեր պետության ուղակի թշնամիներից ձեռնտու չէ։ Այն գեներալներն ու գնդապետերը, որոնք վարչապետի հրաժարականն էին միացել, ինչպես են աշխատելու այս կառավարության հետ։ Գիտեք ինչ կա, գեներալներն ու գնդապետերը վարչապետի հետ չեն աշխատում, նրանք աշխատում են գլխավոր շտաբի պետի հետ, պաշտպանության նախարարի հետ եւ ընդհանրապես բանակը գործունի քաղաքականության հետ եւ քաղաքացիական իշխանության հետ, որին նա ենթարկվում է, դրա հետ կապված այս բոլոր հրապարակային հայտարարություններն ուղղակի անընդունելի են։ Նրանց առաքելությունը ոչ թե քաղաքական իշխանությանը գնահատականներ տալն է, այլ նրանց առաքելությունը ներկայում այն է, որ պետք է ունենանք 5-րդ սերնդի պատերազմին պատրաստ բանակ համապատասխան կարողություններով։ Այդ իմաստով նրանց առնչությունը քաղաքական իշխանության հետ պետք է վերաբերվեն բացառապես այդ խնդրի լուծմանը։ Արտահերտ ընտրությունների մասին քաղաքական իշխանության վրա է դնում այդ ընտրությունները կազմակերպելու պատասխանատվությունը, բայց ինչպես հասնել դրան, երբ չկա համաձայնություն քաղաքական ուժերի միջև, ընդհանրապես անհրաժեշտ է հասնել այդ համաձայնությանը։ Իմ տպավորությամբ համաձայնության հասնելու ռեսուրսը վերջանալու վրա է, բայց մյուս կողմից էլ իշխանությունը պետք է շատ մեծ հույս չունենա, որ նրան կհաջողվի հասնել այդ կոնսենսուսին։ Ի վերջո այդ ուժերն այսօր սпасարկում են միմիայն այլ ուրակարգ, որը դեմ է մեր պետության քաղաքացիների շահերին։ Իշխանությունը պետք է նախաձեռնությունը վերցնի իր ձեռքը եւ այդ օրակարգը տանի առաջ օրենքի տառին եւ ոգուն համապատասխան։ Այդ իմաստով պետք է շուտափույթ ընդունվի սահմանադրության դրույթը, որը թույլ կտա արժեին ինքնալուծարվել եւ հարցը փակվի։ Ընտրությունները պետք է կայանան որոշակի նախապատրաստական աշխատանքից հետո, դատական համակարգում մեծ աղբահանությունը պետք է շատ արագ իրականացվի։ ԲԴԽ-ի նոր անդամները Գագիկ Ջահանգիրյանը, Դավիթ Խաչատուրյանը բաց տեքստով ասացին, որ դրա համար չկա որևէ սահմանադրական խոչընդոտ, ի հեճուկս այն իրավաբանների, որոնք խորհրդատվություն են մատուցում գործադիր իշխանությանը։ Իրավիճակը հանդարտեցնելուց հետո երկիրը պատրաստ կլինի ընտրության։ Իսկ հանդարտեցնել ասելով, ես նկատի ունեմ առերևույթ հանցագործություն առած մարդիկ պետք է մեկուսացվեն, ես նկատի ունեմ բռնության ահաբեկչության բանակի իշխանությանը, չի ենթարկվելու եւ հաշվեհարդարի կոչեր անելը։ Այդ տոքսիկ սեգմենտը պետք է քրեորեն հետապնդվի, գլխով պետք է պատասխան տան այն կոչերի համար եւ իրավիճակի հանդարտացումից հետո երկիրը պետք է գնա արտահերտ ընտրությունների։ Լավատես չեք, որ կհանդարտվի իրավիճակը։ Կարծես թե լարումը քաղաքական բրենդ եւ մարտավարություն է դարձել։ Ով է ասել, որ բնակչության 0.001%-ը պետք է պարտադրի իր օրակարգը քաղաքացիների ջախջախիչ մեծամասնությանը, բռնի գործողությունների, պետական ինստիտուտների մուտքերին արգելափակելու միջոցով, ով է իրենց տվել այդ բարոյական իրավունքը։ Վազգեն Մանուկյանին մեղադրանք առաջադրվեց քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածով։ Նրա կողմնակիցները հայտարարում են քաղաքական հալածանքի մասին իրենց առաջնորդի նկատմամբ։ Ինչ կասեք։ Նա պետք է մեկուսացվի հասարակությունից, դա քաղաքական հալածանք չէ, տերրորի կոչեր անելն ընդդիմադիր գործունեություն է, ուրեմն այդ անձը, որ նաև Նայիրի Հունանյանի քաղաքական հայրիկն է, պետք է զրկվի տերրորի կոչեր անելու հետագա հնարավորություններից, հարուցված է քրեական գործ, որը պետք է հասնի տրամաբանական ավարտին։ Ու թեմայից հետո արդեն սկսենք էլի, ո՞նց են խորը ջան։ Բարդ դնել ջան։ Ո՞նց ես, լավ ես։ Լավ, ո՞նց։ Ինչ կա դատարաններից։ Դու ես երկար ժամանակ այդ ամեն ինչի միջով անցնում։ Դե ավարժական պայքարը էլի դատարանների դեմ։ Տեսեք, տես ինչ ես ասում, Խորոն ջան, ես մինչև մեր դատարաններին ու մեր խոսակցության բուն թեմային անդրադառնալը, ասես մի ներկու բառել ավել ասեմ, ուրեմն մեր պետական այրերը, պետական աշխատողները ընդհանրապես իրենց ուղեղի մեջ, իրենց դասիրակության մեջ դա որ չի եղել, դա հասկանալի է ինչ պատճառով, բայց գոնե հեղափոխությունից հետո պիտի որ իրենց ուղեղների մեջ ներմուծեին մի շատ կարևոր թեմա, որ իրենք այսուհետ պատիվ ունեն աշխատավարձի դիմաց ծառայել իրենց պետությանը, իրենց երկրին, որը որ առ այսօր չեն ուզում ընկալել, սկսած դե արդեն գիտեք, էլ անուններ չտանք, վերջացած դատարաններով։ Ուրեմն Ժողովուրդ ջան, խորենը դատարաններով վազվզում է,
Մի հատ խնդրի առաջ է տանում, խնդրում եմ բոլորդ էս ամեն ինչը լսեք, ֆիքսեք ու տեսեք ինչ նախ սա կօգնի, որպեսզի դուք էլ նույն խնդրին չհանդիպեք։ Եվ երկրորդ, գուցե մեր շատ ակտիվ լինելով կարողանանք այս թեման ավելի ճիշտ հասցեատիրոջ հղել, տեսնենք ինչ է ստացվում, սրա շուրջ նույնպես օրենք է պետք կորինել, թե այդ օրենքը պետք է սկսի գործել։ Խնդրեմ, Խորեն ջան։ Ահա Դներ ջան, ուրեմն նախ հարցին անդրադառնալ ասեմ, որ էսի ավելի շատ մեր հանրությանը տեղեկացնելու, որ մարդիկ մեր պես սովորական մարդիկ այդ նույն խնդրի մեջ չեն գնեն, ասենց ասած այդ հարցը առաջ չկանգնեն, ավելի զգույշ լինեն։ Ուրեմն հարցը կապված է գույքերի հետ, ուրեմն գույք եմ գնել, աթուրտով գույք եմ գնել, հողատարած եւ բնական, ամեն բոլոր գումանները փոխանցել եմ, ամեն ինչը ըստ կարգի արվել է, գնացել ենք նոտարական, ըստ կարգի նոտարական գրասենյակ, նոտարը արդու վաճառքի պայմանագիրը նորմալ կնքել ենք, դե արդեն նոտարով որ գնում ես պայմանագիր կնքելու, նոտարին հարցնում ես, ասում ես խնդիր կա առաջանա ինչ-որ այդ գույքի հետ, դե չէ, ասում ես որ խնդիր առաջանա, ես օրենքի սահմաններով չեմ կարա կնքեմ, էլի արդու վաճառքի պայմանագիրը կնքում ենք, Սա ասում են գնա դինի կադաստրի կոմիտե, դա 3-4 աշխատանքային օրով քո վկայականները ստացի, գնա քո գույքը վայելի, ասենց ասած։ Գնում ես դիմում ես կադաստրի կոմիտե, 4 աշխատանքային օրը անցնում ես, գնում ես պարզվում ես գույքերի վրա կան դրված կալանքներ։ Գնում ես հարցնում ես նոտարին, ասում ես ո՞նց եղավ ասենց բա կալանքները, արգելանքներ կա, կալանքներ կա, ասում ես հա, այդ կա, բայց ես ունեմ տվյալ պարագայում ունեմ նաև դատարանի որոշում, որտեղ որ ասվում է վերացնել բոլոր արգելանքները եւ կալանքները, ասում եմ բա կադաստրի կոմիտեն ի՞նչ է որոշումը, կադաստրի կոմիտեն ասում է գիտեք ի՞նչ կա, հա այդ որոշումը որոշում է դատարանն ա տվել իհարկե, բայց այդտեղ կա քրեական գործով դրված կալանքներ, որ ես չեմ կարող վերացնել, ասում եմ Իսկ միջև այդ պայմանագիրը նոտարը հաստատել է, չի տեսել, որ ընդեղ կան, չի երևում իր մոտ տենց բան, որ քրեական բանով է կան։ Պետք է քրեական գործով կալանքներ, երևում է, որ կան կալանքներ, բայց քանի որ կա նաև դատարանի որոշում, դատավորը որոշում է վերացնել բոլոր արգելանքները, դատարանի որոշումը պարտավոր է կատարել բոլորը, ըստ օրենքի, հիմա կատարում այնպես, որ ոչ մեկ չի կատարում այդ դատարանի որոշումը, գնում ես կադաստրի կոմիտե, ասում ես, ասենք ես ում ասում եմ դիմել եք ամենավերջին կադաստրի, որ ասում եմ դիմել եք կադաստրի պետին, հետո դիմել ենք, ասում ա որոշումը չեն կատարում, գնա դիմի հարգադիր ծառայություն, որպեսզի ստիպեն դատարանի որոշումը կատարել, դիմում ենք հարգադիր ծառայություն, ինչը ամենաբարձր տեղը հարգադիրի պետին, տեղակալը պատասխանում է, որ մենք տեղեկացրել ենք իրենց, որ այս խնդիրը կա, դուք պետք է վերացնեք, ասում եմ ի՞նչ են վերացնել, ասում եմ այդտեղ մեր գործառույթը վերջանում է, մենք բանը անեկդոտի նման, որ ասում է իումենիա тут ռուսկի запас закончился, հենց էլ ասում Սուրսկի սլավարնի զապասը, ես ասում եմ վերացու, բայց եթե չի վերացնում, всё, իմ գործառույթը դա վերջացավ, բալավ, ասում եմ սենց ոս կլինի, բայց ես ու պիտի դեմ, ասում եմ դե սպասես, ասում եմ հարգելի քերական գործը գնում եմ, հետաքրքրվում եմ, 3 տարիա գնում ա ու կարող ամի 10 տարի գնա, ոնց հասկանում ա, մարդա ուրիշ գործերով, այդ մարդը որ կա ուրիշ գործերով գնում ա, կապչունը իմ հետ այդ մարդը, բայց գործերով գնում է, ու տենց գույքը գնել են մայիս ամսին, այնտեղ դիմել են կադաստր, այնտեղ մի ամիս է դրա պատասխանը, հետո հարկադիրի պատասխանը, այսինքն 10 ամիս է լինում, դե հա պատերազմի օրերը անում ենք, եթե 2 ամիսը, երևի 3 ամիսը ոչ մի բան